Գտակ ես հպարտանամ, այստեղ գտնվում նաև Վրաստանի ներկայացուցիչ Քրիստինա Ջիջիգուրին, որը Գտակ նրան։ Քրիստինան նոր է ինքը վերադարձել, նա աշխատում է Փարիզում, Քրիստինան։ Ասեմ, որ նա 1 ժամը գնահատվում է 500 եվրո։ Պատկերացնու եք 1 ժամը Փարիզում եւ ամբողջ օրը 1200 եվրո, ինչ եմ դասում, որովհետեւ նա հանուն Աշոտ Խաչատրյանի, հանուն մի 7 մարտ ցամաքի զոհաբել է այդ ամենը, որովհետեւ մասնակցել է այս մրցույթ փառատոնին, քանի որ ես կարող եմ նորից հպարտանալ, սա մեր ազգի հարստություն այս փառատոնը, քանի որ մենք ձեռք ենք վերում նման գեղեցիկ աղջիկներ, իրենց երկրում շատ հայտնի ճանաչված բարոյապես մաքուր աղջիկներ, որոնք մեծ հերշտանգերություններում ներկայացնում են Հայաստան աշխարհը։ Դուք չեք պատկերացնի ինչքան հիացած են մեր մարզերում իրենք այդ ընդունելությունից։ Դուք կհարցնեք, համոզեք աղջիկներ իրենք ասած։ Այո, մենք Հայաստանից ունենք 3 ներկայացուցիչ, բայց լավագույն տասնյակ պետք է ասեմ մեկը, քանի որ երկու մյուս աղջիկները մասնակցում են 1 շաբաթ հետո միս տուրիզմ աշխարհի թագուհուն, որը համարվում է աշխարհի ամենամասսայական մրցույթ փառատոնը, 140 երկիր է մասնակցում, իսկ մեր աղջիկներին պետք է անպայման միջազգային մակարդակի փորձ։ Հիմնական պատճառը դա է։ Լավ, ես տեղակ եմ, որ ինչ-որ մի քայլել են լինելու, քայլք, այսպես ասած, աղջիկները ինչ քայլելու են նորից մեր տաղավարում։ Մինչ ցուցադրությունը, հայք, եթե ունես հարցեր, ապա ես քեզ ընձեռում եմ այդ հնարավորությունը։ Ես ինքան հարցեր ունեմ։ Ես ուզում եմ մի քիչ ոլեզով խոսենք, շփվենք։ Ռուսերեն։ Հիմնականում խոսեք ռուսերեն, բայց մեզ մոտ կան անգլախոս աղջիկներ, որոնք նույնիսկ կարող են։ Hello, let us. Which one of you speak in English? Մետ այդ միկրոֆոնը տվեք, ես պետք է շփվեմ, որովհետև ես հիմա I'm the most happy man in this world. 23 years old, surrounded by beautiful girls. Հայ, ասեմ, որ նրանցից մեկը, եթե չեմ սխալվում, երկում է։ Դա մինիտա, դա մինիտա։ Արտակարգ է երկում, Հայ ջան։ Մոլդովա։ Մոլդովա։ Դուք երկում եք, վայ մի վարկյան։ Good singer. Խնդրեմ։ Could you please? Доброе утро. Здравствуйте. Hello, Armenia. My name is Domnitsa. I'm from Moldova. По-русски или по-английски как? Как вы хотите? Может, по-французски? Parlez-vous français, mademoiselle? По-испански тоже. Здравствуйте, меня зовут Домница, я из Молдовы. Я представляю мою страну, но живу в Румынии, учусь там. Я рада, что я здесь, в Армении. Спасибо Ашоту Хачатрян. Очень. Мы были вот в церкви святой, в монастырь. Мы просто это такое без слов. Такие места я еще лично не видела в жизни. И была в многих странах. Из кайтаганера нерантчентесель. Тесель, пасть.